կապված գրավատներ եւ այլն, այդ հարկային այդ բեռը հնարավոր է նվազեցնեք դժգոհություններով պայմանավորված։ Դուք կարծեմ որ ասացիք հաստատել եք, ենթադրում եմ որ հետեւել եք այդ գործընթացին կառավարության նիստի եւ եթե ուշադիր եք եղել պիտի որ նկատած լինեք, որ ընդեղ նաև հանձնարարվեց եւս մեկ անգամ հարթակում այլ քննարկել, հետո նոր վերջնական տարբերակը ուղարկել, հիմա մենք գտնում ենք այդ փուլում։ Ես դա նկատում եմ, հնարավոր է նվազի պայմանավորվածքը։ Քանի որ քննարկումները դեռ ավարտված չեն, ապա հնարավոր է որևէ ուղղությամբ եւ նվազելու եւ փոխվելու այդպես քննարկման փուլում գտնվող հարցի հետ կապված սա կլինի ոչ թե կանխատեսում, այլ գուշակություն, որը չեմ անի, իհարկե։ Համաշխարհային բանկը ՀՆԻ Հայաստանի համար 2019 թվականին մինչև 4.3%, եթե չեմ սխալվում, նվազում է գուշակել, ինչպես է սա գնահատում կառավարության կանխատեսումների ինչպես։ Ոչ թե 4.3% նվազում, այլ 4.3% է կանխատեսել աճը։ Մեր կանխատեսումը մոտարապես 4.9% է, իսկ արժույթի միջազգային հիմնադրամինը մոտարապես 4.6%-ի, 4.5-4.6%-ի միջակայքում է։ Դրանք իդեպ կանխատեսումների տեսակետից իրարից շատ տարբերվող չեն, այսինքն այդ ամբողջ մի քանի տոկոսային կետի տարբերությունը խոշոր հաշվով այդ մեծ թվերի մեջ չի կարող գնահատվել որպես էական շեղուն։ Մեր կարծիքով իրենք պահպանողական կողմն են վերցրել, ընդ որում ես ձեզ ասեմ, որ կիրառվում են գործնականում նույն մեթոդաբանությունը եւ նույն մոդելները, որոնք ելքում տալիս են այդ կանխատեսումային ցուցանիշները, ուղղակի ենթադրությունների մեջ են որոշակի տարբերություններ լինում եւ մեր կանխատեսումը այն է, որ այն ինչ որ բյուջեում դրված է որպես տնտեսական աճի սպասվող մեծություն, պիտի որ ավելի համեստ լինի իրականում, քան թե ինքը կանխատեսվում է, այսինքն իրականությունը պիտի լինի անհամեմատ ավելի, քան թե այդ կանխատեսված մեծությունը։ Բարոյ ջան, վերադառնալով նախորդ թեմային, տարբեր խմբեր, այդ թվում նաև պատգամավորները ռուսիկի քննադատություն են ճեսնում այս առումով։ Թեթվերի առումով մասնավորապես, օրինակ, որոշ խմբեր նշում են, որ 60 անգամ բարձրացել է կտուրքերը, դուք ինչպես կմեկնաբանեք այդ քննադատությունը։ Ես քննադատությունը չեմ մեկնաբանի, դրան կվերաբերվեմ շատ բնական, որտեվ նորմալ է, երբ որ քննադատվում է ինչ-որ մի շրջանառվող փաստաթուղթ, որը առնչվում է բազմաթիվ անձանց, եւ հետեւաբար ոչ թե պետք է հավանաբար մտածենք քննադատությանը մեր վերաբերմունքը ձևավորելու, այլ բովանդակությանը, առարկային։ Հիմա ինչու՞ է կայանում խնդիրը։ Մենք ունենք հայտարարած ուղղություն, որ մենք պատրաստում ենք ուղղակի հարկերի բեռը նվազեցնել, որովհետև դրա մեջ ենք տեսնում տնտեսության աճի բանալին, իսկ ուղղակի հարկերի բեռի նվազեցումը առնվազն կարճաժամկետ եւ միջին ժամկետ հատվածում ենթադրում է ռիսկ, որ պակաս պետական բյուջեի եկամուտներ կհավաքվեն, հետեւաբար այդ պակաս հավաքված եկամուտները ենթադրվում է, որ չեն կարող ուղղակիորեն հանգեցնել ծախսերի նվազեցման։ Իսկ քանի որ մենք նաև ունենք պարտքի սահմանափակում, դրա ճանապարհը ի դեպ տան նույնպես ծրագրային դրույթեր, քիչ առաջ լսեցիք հավանաբար, հայտարարված, որ մենք շեշտադրումը պետքա տեղափոխենք կապիտալի եւ եկամտի հարկումից սպառման հարկերին։ Սպառման հարկերի մեջ քիչ առաջ ներկայացրեցիք, դիտարկել ենք հնարավոր բոլոր տարբերակները անուղղակի հարկերի եւ նպատակահարմար է գտնվել ձեռնպահ մնալ հիմնական եկամտի աղբյուր հանդիսացող ավելացված արժեքի արկի դրույքաչափին ձեռք տալը, որովհետև դա մեր երկրի մրցունակության տեսակետից ռիսկերը պարունակում իր մեջ, եւ ճանապարհը մնացել է ոչ այդքան շատ մեծ, դա սպառման հարկերի մեջ ակցիզային հարկերն են եւ գործնական առանձին տեսակներ, որոնք կարող են վերանայվել, որոնց հարկային բեռերը կարող են վերանայվել։ Կա այդպիսի բան, այո, որ ավելացել է ավելի շատ, քան թե մեկ ուրիշն ավելացել։ Մեկ ավելացել է ենթադրենք 10 անգամ, մեկ ավելացել է 60 անգամ։ Հիմա դա լավ է թե վատ, դա այլ հարց է, եւ այդտեղ էլ շարունակում են քննարկումները, որովհետեւ այն տեսակետը այսօր ենթադրում էլի առիթ ունեցել է նիստին հետևելու, եւ ֆինանսական համակարգի տեսակետից չի գնահատվում որպես այսպես ինստիտուցիոնալ եւ ելի մրցունակությանը պետք է աղումանեմ։ Ի վերջո մեր ցանկացած գործողություն պետք է մեր հիմնական նպատակին ծառայի, ոչ միայն պետք է ծառայի նրան, որ այս պահին մենք ինչ-որ թվացյալ խնդիր ենք լուծում, այլ վերջնարդյունքում ինչ ենք ունենալու, որ վերաբաշխում կարողա լինել, իհարկե կարողա լինել, ցանկացած փոփոխություն կարողա փոխել սպառողի վարկագիծը, եւ հետեւաբար դա կարողա ազդել
այս կամ այն առանձին վերցրած մի գործնեության տեսակի կամ այդ գործնեության տեսակով զբաղվող մի սուբյեկտի վրա, բայց հնարավոր չի ունենալ որևէ կարգավորում, որը բոլորին հավասարապես ազդի կամ բոլորը հավասարապես գոհ լինեն դրանից։ Մեկի մոտ դա կառաջացնի դրական, մյուսի մոտ բացասական սպանում։ Ջուղազյան, դուք սպանում եք փոքր ու միջին բիզնեսը եւ բազմաթիվ մարդկանց թողնում եք գործազուրկ, ամենայն դեպս այսպես ասում են փոխանակման կետերի ներկայացուցիչները երեք ազգային ժողովում։ Նրանք ասում են, որ երբ դուք 60 անգամով ավելացնում եք պետդուրքը, դուք մրցակցային այսպես անարդար խաղի կանոններ եք ստեղծում բանկային համակարգի հետ եւ իրենք փակվելու են ուզած թե չուզած։ Ամեն ինչի հնարավորություն էլ կա, լրացում, բացի այդ նրանք նշում են, եթե այդքան բարձրացվի տուրքեր, ապա կփակվեն հարյուրավոր փոխանակման կետեր եւ արդյունքում պետական բյուջե մուտքերն էլ կնվազեն մոտ 300 միլիոնով։ Ինչու 60 անգամ հաշվարկ կատարվի՞։ Հաշվարկը այլ կերպ է կատարվել, դրա մանրամասները առիթ կլինի, երբ որ հարկային օրենսգիրքը կներկայացվի, կլսեք։ Հաշվարկը կատարվել այն տրամաբանությամբ, որ այդ ուղղակի հարկերի դրույքաչափերի նվազեցումը որոշակի տրամադրության տակ մնացող դրամական միջոցներ է առաջացնում ֆինանսական համակարգում, և ֆինանսական համակարգից ակնկալվում է, որ դրա գոնե ինչ-որ մի մասը պետք է հատուցվի, այսինքն այլ դրույքաչափերի ավելացմամբ վերականգնվի։ Իհարկե մի մասի մասին է խոսքը, որովհետև գնահատականը ոչ թե դուք հիմնավորմանը, չգիտեմ ծանոթ եք թե չէ, ակնկալվում է, որ այս փոփոխության արդյունքում մոտ 2 միլիարդ դրամ լրացուցիչ միջոցներ կհավաքվեն պետական բյուջե, իսկ այն ինչ որ Թուրքիի մասով եմ ասում, իսկ այն ինչ որ կմնա տրամադրության տակ, դա առաջի տարի մոտավորապես 4.9 միլիարդ դրամ է, հետո կամաց-կամաց ավելանալու միտումով։ Իսկ փոքր միջին բիզնես, որպես իրան ձևակերպելը, պետք է մի քիչ զգուշավորությամբ անել, որովհետև խոսքը վերաբերում է ֆինանսական համակարգին, իսկ ֆինանսական համակարգի կայունությունը ենթադրում եմ, որ դժվար է գերագնահատել, դրա բացակայության կամ տեղ առաջացող ռիսկերի դեպքում մնացած ամեն ինչը ձախողման ռիսկ են ունենում, իսկ փոխանակման կետը եւ մեր երկրում օրինակ անկանխիկ կամ ներողություն, կանխիկ շրջանառությունը իրար հետ ինչքանով են փոխկապակցված, էլի գնահատման հարցը, ամենայն դեպս մեր հայտարարություններից մեկը, ուշադիր եթե եղել եք, նկատած կլինեք, որ նաև անկանխիկ շրջանառության ծավալի ավելացումն է, իսկ փոխանակման կետերում իհարկե բոլոր հնարավորություններով նույն զբոսաշրջության տեսակետից հաճախ այդ հարցը բարձրացում, կարծում եմ դուք էլ առիթ ունեցած կլինեք դրան ծանոթանալու, դա մի մասն է հավանաբար, այնուամենայնիվ չենք կարող բացառել, որ ռիսկ կա նաև կանխիկ շրջանառությանը սպասարկելու տեսակետից։ Հետևաբար մենք այն կարծիքին չենք, որ այդ ֆունկցիան ընդհանրապես կդադարի գոյություն ունենալ, բայց որ վերաբաշխում կլինի, քիչ առաջ ասեցի, կարող է մի մասի մոտ դա ավելանա, մի մասի մոտ պակասի, մի առանձին վերցրած տնտեսավարող կարող է չդիմանա այդ մրցակցությանը, կարող է չկարողանա վճարել այդ տուրքը, մեկ ուրիշը կվճարի, բայց եթե այդպեսի ծառայության պահանջարկ կա, մեծ հավանականությամբ այդ պահանջարկը կբավարարվի։ Պանջան Ջուղազյան, սպառման հարկերը բարձրացնելով ըստոյության ոչ միայն տնտեսվարողների որոշումը գրպանին է դիպչում, այլ նաև սպառողների, որովհետև ենթադրվում է, որ նաև գնաճ կլինի, հա, այս դեպքում փաստորեն սուբյեկտները այդ որոշման արդեն ավելի ընդլայնվում է, հա, սովորական քաղաքացիներն են դառնում, ինչպես պետք է գնաճի դեմ պայքարել։ Լսեք, այս չի կարող մի կողմից հարցը գնահատվել, էլի կարող ենք ձեռք չտալ, հրաշալի է, սպառման հարկը չի բարձրանում դրույքաչափը։ Հիմա այն մյուս մասը հարցի, սկզբում ասացի, եկեք քննարկենք, որն է ավելի առաջնահերթ։ Հիմա եկամտային հարկի դրույքաչափի նվազեցումը, օրինակ 36%-ի փոխարեն 23% հայտարել, հետո էլ 20%-ի հեռանկարով, դա է ավելի կարևոր, թե առանձին վերցրած ենթադրենք ծխախոտի և ալկոհոլային խմիչքի գների հնարավոր փոփոխությունը, հնարավոր աճը ակցիզային հարկի ավելացման պայմանավորված, պետք է կշռել իրար հետ։ Մեր ընկալմամբ երկրի տնտեսության մրցունակության աճի տեսակետից նրանք ուղղակի անհամադրելի են, այսինքն այն, որ ենթադրենք ծխախոտը մի քիչ ավելի թանկ կլինի, ընդ որում մետել ենք շատ զգույշ եղել, եթե ուշադրություն եք դարձրել էլի քննարկումների ժամանակ, այդ հարցերն էլ է քննարկվել, որ հաշվի ենք առել նաև տնտեսավարողների կանխատեսումները, որովհետև միայն դրույքաչափի բարձրացումը դեռ երաշխիք չի, որ շատ եկամուտ կստանանք,
դուք կարող դրույքաչափը բարձրացնեք, բայց դա այնպես ազդի իր գնի վրա եւ սպառողի վարքագծի վրա, որ արդյունքում այդ բարձրացման արդյունքում, ինչը որ այն սկզնական տարբերակում նախատեսվում էր, մենք ավելի քիչ եկամուտ կստանայինք, քան թե ձեռք չտալով ընդհանրապես։ Հիմա ակնկալում ենք կոնկրետ դեպքում եմ ասում, օրինակ այդ նայքոսի ակցիզային հարկին վերաբերյալ հարցը, սկզնական տարբերակում դրված չափով հարկման կարգավորում սահմանելու դեպքում մենք ավելի պակաս եկամուտ ենք ստանալու, քան մինչև այդ ստանում ենք։ Այլ կերպ ասած, այդտեղ չկա միակողմանի մոտեցման որևէ արդարացում։ Այսինքն որ ասում եք կաճի, ասում եմ այո, ինչ որ բաների վրա, դա իհարկե ակնհայտ է, չէ՞, որ եթե ակցիզային հարկը փոխվում, բայց դա չի նշանակում, որ հենց նույն չափով պիտի ազդի մեկ, որովհետև ի վերջո դա կախված է այնից, թե ինչքան տեղ ունի այդ ինչ կշիռ ունի ինքը այդ ընդհանուր իրագնահատվածման մեջ, եւ ի վերջո գնի այդ նաեւ մրցակցությունն աթելադրելու, թե ինչքան կարողանան տեղավորել, ինչքանով արտադրողականությունը կբարձրացնեն արդյունավետությունը, որտեղ ի վերջո ցանկացած փոփոխություն ստիպում է, որ այդ նույն տնտեսավարողը ավելի լավ աշխատի, ավելի արդյունավետ լինի։ Հետևաբար այդ ռիսկը, որ կա, ոչ մեկը չի վիճարկում, բայց որ դա կշռվում է նրա հետ, ենթադրվում է, համենայն դեպս մեր մոտեցումն է դա, որ շատ ավելի լավ է խրախուսել աշխատանքը, խրախուսել բարձրացությունը եւ խուսափել ընդհանրապես վարձատրվելուց եւ չհայտարարագրվելուց, որ աշխատավարձ կա, որտեղ այդ ոչ մեկը էլի չի կարող, չէ՞, բացառել, որ այդպիսի դեպքեր առնվազն լսելի են եղել, եթե չասենք անձամբ շփվել եք դրա հետ, բայց լսելի եղել են, չէ՞, որ չհայտարարագրված աշխատողներ։ Հիմա մենք փորձ ենք անում տնտեսական տեսակետից դարձնել ոչ շահավետ ունենալ այդպիսի իրավիճակ, ինչը մեր կարծիքով նախադրյալ տնտեսության զարգացման եւ այս հայտարարված աճի մոդելի տեսակետից։ Սարգս Ջանջուղազյան, Արժույթի միջազգային հիմնադրամի 250 միլիոն վարկի ընկած ֆինանսական կայունության այդ կառավարությունից բարձրանալ են երեք, նաեւ տեխնիկական մասին հնարավոր մայիսին են բանակցությունները այդ մասով։ Արդեն հստակ է, գումարի վերցնելու անհրաժեշտություն կլինի, թե ամեն դեպքում ֆինանսական կայունությունը այս Հայաստանը իր միջոցներով կարող է եւ տնտեսական քաղաքականությամբ կարող է կարգավորել։ Շատ հետաքրքիր եւ կարեւոր հարց է, մենք թևակողել ենք մի փուլ արժույթի միջազգային հիմնադրամի հետ հարաբերությունների, որտեղ մենք փող չենք քննարկում իրենց հետ ըստ էության, այսինքն՝ ի տարբերություն նախորդ ծրագրերի, երբ որ դրա տակ կար նաեւ դրված կոնկրետ գումարի չափ, որը անհրաժեշտ էր Հայաստանի Հանրապետությանը իր մակրոկայունությունը ապահովելու եւ երաշխավորելու համար, այս դեպքում մենք ընդամենը ունենք ծրագիր, որը արտաքին ցնցումային զարգացումների դեպքում երաշխավորում է, որ ըստ անհրաժեշտության կարող է Հայաստանի Հանրապետության տրամադրել վարկային միջոցներ, բայց դա չի նշանակում, որ ծրագիրը դրա վերաբերյալ է, ծրագիրը ճիշտ հակառակն է, այսինքն մենք կանխատեսում ենք, համենայն դեպս ոչ մեկը չունի այդպիսի կանխատեսում, որ արտաքին շոկեր լինելու են եւ այսպես ճգնաժամեր համաշխարհային եւ այլն, այդպիսի բան ոչ մեկը չի կանխատեսում, իսկ չլինելու դեպքում դա նշանակում է, որ այս ծրագիրը կավարտվի առանց որևէ վարկային, առանց որևէ լրացուցիչ ֆինանսական ներարկումների հիմնադրամի կողմից։ Իսկ ինչով է հետաքրքիր այս հարաբերությունը, որովհետև ըստ էության Հայաստանի Հանրապետությունը խոշոր հաշվով կարող է գնահատել, որ չունի արժույթի միջազգային հիմնադրամի օժանդակության կարիքը, բայց մենք այդ օժանդակությանը չենք վերաբերվում որպես միայն փողի օժանդակություն, կներեք այդ կոպիտ ձևակերպան համար, այդ օժանդակությունը նաև կառուցվածքային բարեփոխումներին առնչվում, այսինքն մենք ուզում ենք, որպեսզի արժույթի միջազգային հիմնադրամը իր կուտակած գիտելիքների փորձով նպաստի մեր երկրում սխալները նվազագույնի հասցնելու եւ այդ ճանապարհը, որ այլ երկրներն արդեն անցել են, ավելի կարճ ժամանակում եւ ավելի արդյունավետ անցնելու համար, այսինքն ծրագիրը ըստ էության դրան վերաբերում։ Իհարկե, եթե առիթ եղել է, նայեք, էլի նկատած կլինեք, որ ինքը ավելի շատ վերաբերում է նրան, թե մենք ինչ ենք նախատեսում իրականացնել։ Դա մի մասն է իհարկե հարցի, մյուսն էլ է նա, որ առայժմ, ինչքան էլ որ դա ափսոսանքով եմ ասում, բայց Հայաստանի Հանրապետությունը, երբ որ միջազգային ֆինանսական կապիտալի շուկայում հայտնվում է, իսկ մենք երկու դեպք արդեն ունենք այդպիսի, եվրոպարտատոմսեր ենք թողարկել, բոլորի մոտ այդ հարցը ծագում է, թե արդյոք մենք ունենք ծրագիր արդյունքի միջազգային հիմնադրամի հետ, թե ոչ։ Եթե ունենք, գնահատվում է, որ մեր մակրոկայունության երաշխավորը արդեն, երաշխիքը արդեն արկա է, դեպաբար սա նաև այդ նշանակությունն ունի, ու պետքի ոչ թերագնահատել, ոչ էլ գերագնահատել, ինքը մեր համար, մեր ընկալմամբ կարևոր է եւ
օգտակար է ունենալ այդպիսի ծրագիր։ Անջանջ Բայզյան, այնուհանդերձ, երբ սпасել հարկային նորօրինակ սրքի փոփոխությունների փաթեթը, երբ կուղարկվի խորհրդարան, եւ եթե կարելի կոնկրետ ասեք, հնարավոր է այս բողոքի ալիքի վրա որոշակի հարկեր դուրքեր նվազեցնեն։ Գիտեք, բողոքը հենց գազավորված եւ գրավատներ եւ փոխանակման կետերի աշխատակիցներն են։ Ես հասկանում եմ հիմա իհարկե, որ ձեր հարցը մի նպատակ է տապնդում, որ ես ձեզ ասեմ, ասենք օրինակ ես ինչ օրը ժամը ես ինչին, եւ այո, հնարավոր է եւ այսքան կպակասի կամ այսքան կնվազի, բայց ես սկզբում անդրադարձ այդ հարցին, ասի չի կարող քննարկման փուլում գտնվող որևէ փաստաթղթի վերաբերյալ արվել կանխատեսում, թե հնարավոր է արդյոք որ նվազի, թե հնարավոր չի։ Եթե այդ կանխատեսումը լիներ, այդ քննարկումը իմաց չեր ունենա, մենք այլևս դա ուղարկած կլինեինք որևէ եղանակով։ Ի դեպ, ուղարկելուց հետո էլ չի բացառվում քննարկումների արդյունքում ազգային ժողովում գալ որևէ փոփոխության, որևէ փոխզիջման տարբերակի։ Բայց մոտավորապես մոտ ժամանակներս, որտեղ դա չի կարող հավերժ շարունակվել, այսինքն դա առաջիկա շաբաթվա մեջ միգուցե։ Այսինքն ինքը շատ հեռու մի սпасեք իրեն, թեպետ իրեն այտենց հատուկ ակտիվ սпасել էլ պետք, ինքը ձեզ սпасեցնել չի տալիս, անընդհատ իր մասին հիշեցնում է ձեզ, էլի։ Պարոն Ջանջուղազյան, մեկ հարց է հիպոթեկային վարկերի հետ կապված, վարչապետն է նշեց, որ բավականին մեծ առաջ խաղացինք հիպոթեկային վարկերի հետ կապված, բայց անշարժ գույքի ավտովաճառքի շուկայում ընկել են վաճառքի գները, ինչով է սա պայմանավորված, սպասում են նորակառույցների գներու, թե ամեն դեպքում այդ տարբերությունը ինչով է պայմանավորված, եթե հիպոթեկային վարկերը ավելացել են, սակայն անշարժ գույքի շուկայում ավտովաճառքը նվազել է։ Եթե դրանց մեջ կապ փնտրենք, ապա այդ դեպքում սակայնը տեղին չի, որտեղ տրամաբանական է։ Եթե պահանջարկն ավելացել է, կարող է նաև այդ մեծ առաջարկի մեջ ինքը այդպիսի ազդեցություն ունենալ, բայց ինձ այնպիսի հարց եք տալիս, որ անպայման ինչ-որ մի բան սխալ ասեմ ձեզ, չգիտեմ, ոչինչ, որ այդպես պատասխանեմ։